Մենք 5 տարեկան այսօր ձեր համար կպատմեմ պապնու շաղկամ։ Լինում է, չի լինում, մի պապիկ է լինում, այդ պապիկը շաղկամ է աճացնում, շաղկամ աճում է մեզանում, պապը գալիս զարմանում, պապը քաշում է քաշքշում, շաղկամը հողից չի հանում, պապը կանչեց տատիկին, տատը պապից, պապը շաղկամին, հա քաշում են քաշքշում, շաղկամը հողից չեն հանում, տատիկը կանչեց թորնիկին, թորնիկը տատիկից, տատիկը պապիկից, հա քաշեցին, քաշքշեցին, շաղկամը հողից չհանեցին, շունիկը կանչեց փիսիկին, փիսիկը շունիկին, շունիկը թորնիկին, թորնիկը տատիկից, տատիկը պապիկից, հա քաշեցին, քաշքշեցին, շաղկամը հողից չհանեցին, փիսիկը կանչեց մուկիկին, մուկիկը փիսիկից, փիսիկը շունիկից, շունիկը թորնիկից, թորնիկը տատիկից, տատիկը պապիկից, հա քաշեցին, քաշքշեցին, շաղկամը հողից հանեցին, տեսություն, ես ձեզ վաղը կհանդիպեմ։